Արդեն ուղիղ եթերում ենք Facebook-յան ու կարող ենք սկսել մեր քննարկումը։ Թեման քննարկման աղոթքն է, իսկ մեր հյուրը, մեր բանախոսը արդեն Բեմզաշենի հովության հոգևոր սպասավոր Տեր Եղիշե Քահանա Նազարյանն է։ Ողջունում ենք Տեր հորը ու սկսենք։ Տեր հայր ջան, աղոթքով ենք սկսում։ Այո, աղոթքով սկսենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես է արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերկինս երկրի, զհաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, Զիքոյ աշխայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստություն, զբարիս խորել, խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ, իչար խորրդոց, ի բանից եւ ի գործոց փրկյազիս, եւ ողորմյա քո արարածոց, եւ ինձ բազմամեղիս ամեն։ Սիրելիներ, ողջունում եմ բոլորիդ։ Ես ծառայում եմ Արտիկի թեմի Բեմզաշենի հովությունում, 11 գյուղ է հանձնարարված թեմակալ առաջնորդի կողմից, եւ պարզ ասում, մեր կարողության չափով ծառայում ենք, եւ հովության բերումով, այսինքն 11 տարի արդեն, երբ որ քահանայություն եմ անում, համոզվեցի մի բանի մեջ, որ առանց աղոթքի ոչ մի հաջողության չեմ հասնում։ Իմ անձնական կյանքում դա կարծես այսպես կնիք է դրված, որ աղոթքն է ամեն մի դժվարության, ամեն մի փորձության, ամեն մի անելանելի վիճակի մեջ միակ լույսը, միակ հույսը, միակ փրկությունը։ Դրա համար, երբ որ մեր շատ սիրելի երեցկինը հարցրեց, ինչ թեմայի շուրջ կուզենա խոսել, ես ուզեցի որպես, այսպես ասած, երախտագիտություն աղոթքի հանդեպ, հա, որ կյանքում դա ճաշակել եմ, պարտական եմ ամեն ինչում այդ աղոթքի զորությանը խոսել, չեմ ուզում խոսել վեր երկրային իրողությունների մասին, այլ բնական, ինչպես որ մենք ապրում ենք կենցաղում, ինչպես որ աղոթքի հրաշքները, աղոթքի պտուղները, աղոթքի պատասխանները կյանքում տեսել ենք, դրա համար ուզեցի փորձեմ կիսվել ձեզ հետ։ Նախ շնորհակալ եմ այս հնարավորությունը ընձեռելու համար, թող ասորություն լինի մեր երեցկնոջը իր ընտանիքով հանդերս, Տեր Վարամիս գլխավորությամբ, նաև ձեզ, ովքեր որ հիմա մեզ լսում են ու կնդրում են, բոլորիդ օրհնություն ձեր ընտանիքներին, ձեր ճանապարհներին, եւ մինչև համբարձում Քրիստոսի հարության շրջանը, եւ այսօր էլ ապրիլի 24-ն է, նաև Եղեռնի հայոց ցեղասպանության նահատակների հիշատակության օրն է։ Դրա համար նաև այսպես ողջույն մեկս մյուսից փոխանցենք, Քրիստոս հարյավ իմեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մեզ ես մեծ ավետիս։ Այո, 40 օրերի ընթացքում մեկս մյուսից միշտ պետք է այդ ավետիսը փոխանցենք, որովհետև մեր Եղեռնի նահատակները այդ ավետիսին հավատում էին, եւ իրենք որ նահատակվեցին, վասն հավատով, վասն հայրենյաց, նաև իրենք գիտեն, որ մի օր պիտի, ինչպես Քրիստոս հարություն առավ, մի օր էլ իրենք իտեր պետք է հարություն առնեն եւ կանգնեն Տիրոջ դատաստանին, որտեղ եթե այդ հավատքը, այդ մտայնությունը չունենան, երբեք նահատակության չեն գնով, այդպես մեր բոլոր սուրբերն էլ բոլոր դարերում եւ բոլոր ժամանակներում։ Այնպես որ, սիրելիներ, ես ուզեցի հիմա Տիրոջ խոսքը մեջ բերեմ աղոթքի հետ կապված։
Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով որ այս լերան ասի ել եւ ծով ընկի, եւ իր սրտում չերկմտի, ամենակարևորը չերկմտի, այլ հավատա, թե ինչ որ ասում է կլինի, ինչ էլ ասի կկատարվի նրա համար, ուստի ասում եմ ձեզ, ամեն ինչ, որ աղոթելով խնդրեք եւ հավատաք, թե կստանաք, կտրվի ձեզ. Եվ երբ աղոթքի կանեք, թե մեկի դեմ մի բան ունեք, ներեցեք, որպեսզի ձեր հայրն էլ, որ երկնքում է, ների ձեզ ձեր հանցանքները։ Իսկ եթե դուք չներեք ձեր հայրն էլ, որ երկնքում է, չի ների ձեզ ձեր հանցանքները։ Սա Մարկոսի ավետարանից էր, 11-րդ գլուխ, 23-ից 26 հատված։ Այն նաև ինչ կան կարևորը, որ ասում է, ինչ էլ որ խնդրեք, եթե չերկմտեք, այսինքն հավատանք, որ իսկապես տիրոջ համար անհնարին բան չկա, վստահ լինենք, սիրելիներ, վստահ լինենք, սիրելի երիտասարդներ, սիրելի հայորդիներ, որ մեր երկնավոր հայրը իսկապես պատրաստ է տալու ամեն ինչի։ Ու իմ կարծիքով, այսինքն ովքեր որ ընդգրկված եք այս կազմակերպված համացանցային այս հաղորդմանը, վստահ եմ, որ այդ հավատքն ունեք եւ հավատքի կանչն է, որ ձեզ բերե միավորել է այսպես ամեն մեկը հիմա տարբեր վայրերում, տարբեր տեղերում, բայց կարծես հոգով մեկ ենք դառնում։ Նախ շատ գովելի է շնորհակալ ենք կազմակերպողից, երես կնոջից, Սամվել ջան, ձեզանից, որտեղ մեծ ջանք է գործատում եւ բոլոր երիտասարդներից, եւ հետաքրքիր է մի այսպիսի փոքրիկ նաեւ խնդրանք ձեզ ամեն մեկիդ կոչ, որ ամեն մարդ իր հոգու մեջ պարտականություն այսպես վերցնի, լավ, ես ընդգրկվեցի այս ամեն ինչի մեջ, հաղորդակից եմ, ամեն մարդ փորձի մի հոգի իր համարով, որ շատ սիրելի է, այդ մեկին էլ ընդգրկի այս բանի մեջ, կտեսնենք ինչքան կշատանան, որովհետև վստահ եմ, որ շատերը սրա կարիք կունենան։ Անշուշտ Տեր Հայր ջան։ Եվ կարելի է իմ կյանքից մի դրվագ մեջ բերում անեմ, ուրեմն ինձ նշանակեցին մի համայնք, որ այդտեղի համայնքի, ասենք, բնակիչները բավականին այսպես կռվարար բնավորություն ունեն, երբ որ ինձ նշանակեցին այնտեղ, շատեր ասում են, այ Տերա ջան, քեզ կարեկցում ենք, ցավակցում ենք, որ այդտեղ ես նշանակված, ասի ինչի համար, ասին դե այնտեղ միշտ ծեծ ու ջարդը կա, դժվար բնավորության տեր մարդիկ են։ Դա ասեցի, ինչ անեմ, եթե Տերը կամեցել է, որ այդ համայնքի հոգևոր սպասավորը լինեմ, ուրեմն Տերը անելիք ունի, ծրագիր ունի։ Ես ասի, հավատում եմ, որ ամեն տեղ, ամեն գյուղում, ամեն քաղաքում, ամեն տարածաշրջանում Աստված իրեններ ունի, եւ իրեններին կբերի մի օր։ Եվ գնացի գյուղի եկեղեցին, զանգերի ղողանջը տվեցի, մարդ չկա, ես եւ եկեղեցին ու արարիչ, սկսեցի ժամերգություն անել, աղոթք անել, ու նախքան ժամերգություն աղոթք անել, ասի Տեր Աստված, թող այս աղոթքը, որ մեր հայրերով կարգավորված, ծամանված են, թող այս աղոթքը բերի իրեններին, ովքեր որ իր զավակներն են, իր հավատարիմներն են, եւ սկսեցի ժամերգությունը, եւ նաեւ աղոթքի մեջ խնդրում եմ, որ Տեր Աստված, ես եկել եմ այստեղ, ինձ հետաքրքիր է, ով է այս գյուղի քահանան եղե, ինչպիսին է եղե, ու այդպես ասի, ես սկսում եմ աղոթքը, մնացածը հանձնում եմ քեզ։ Խունկը ծխեցրեցի, սկսեցի աղոթքը, մեկ է արդեն վերջում, ժամերգության վերջին է մոտենում, մեկ է եկեղեցու դուրը բացվեց, մի տատիկ ներս մտավ, բայևոյ տատիկ, ասեց, Տերայ ջան, որ խնդրեմ, կգաս մեր տունը տնորն է կանես, ասի, որտեղ է ձեր տունը, ասեց, այս եկեղեցու կողքի հարևանությամբ է գտնվում, ասի, մեծ սիրով, ասի, աղ հաց ջուրը դրեք, հիմա ժամերգությունս ավարտեմ, կմոտենամ ձեզ։
ժամերգություն ավարտեցի, գնացի, տնորշ մեկը կատարեցի, ծանոթացան, ասեց, բա Տերայ ջան, դու գիտես, որ հիմա գտնվում ես այս գյուղի քահանայի տանը, ասի ինչպես դե, այսինքն դուք հիշում եք, չէ, որ նախքան ժամերգությունը խնդրում է, որ Տեր Աստված, դու մի ուղություն ցույց տու, ով է եղել այս գյուղի քահանա, ով է ինչ կյանքի իրադարձությունները տեսել, ինչ ճանապարհով անցել, ու այդ տատիկ ասեց, բա ես էլ Տեր հոր հարսն եմ, Տեր Արիստակես քահանայի հարսն եմ, ասեց, ուզում ես նկարներ բերեմ, նկարը բերեց, փառահեղ, շատ նվիրյալ, լուսավոր քահանաներից էր, ասում է, բա ինչ եղել Տեր հոր հետ կաված, ասում է, շատ հավատքով, շատ լուսավոր, նվիրյալ հոգևորական էր, և 37 թվականներին եկան իրեն ստիպեցին, որ ասեցին, կարող ես սափրվես, հրաժարվես քահանայությունից, և քեզ ոչինչ չեն կանել, կարող ես կյանքը չարունակես, և Տեր հոր պատասխանը եղել էր, ասել էր, կյանքս կտամ, բայց քահանայությունս չեմ ուրանա, Քրիստոսին չեմ ուրանա, դրա համար իրեն ակստորել են, որտեղ և նահատակվել են, այսինքն հենց աղոտքի պատասխան հետաքրքիր էր, և հաջորդ անգամ նորից գյուղ այցելեցի, նորից զանգերի ղողանջը տվեցի, ժամերգություն, աղոտքը սկսեցի, նախքան աղոտքը նաև ասեցի, Տեր Աստված, քո կամք ինչպես, այսինքն ես ինչպես այս ժողովրդի մեջ կարողանամ գտնեմ, ովքեր քոն են, դու իրենց կանչիր թող գան, ես աղոտքով կսկսեմ, մնացածը դու շարունակի, սկսեցինք ժամերգությունը, մեկ է դուռը բացվեց, և երկու երիտասարդ աղջիկներ մտան, ասեցի, մի պակ կանգնեցի, ասեցի, երեխաները, երիտասարդներ ջան, ինչպես եղավ, որ եկաք, ասում է, զանգի ղողանջը լսեցինք, և կարծես թե մեր հոգին ձգեր դեպի եկեղեցի, ճշտեցին, որ 12-րդ դասարանի, ավարտական դասարանի աշակերտներ էին, ժամերգություն ավարտեցինք, սկսեցի խոսել, ասի, որ խնդրեմ, մյուս շաբաթ այս օրը, որ գամ, դուք երկուսդ կարող եք կազմակերպեք ձեր դասարանի աշակերտներով գաք ժամերգության ձեզ օրհնեմ, ասեցին մեծ սիրով, հաջորդ այդ օրը ուշպատ էր, ուշպատ ժամը 5-ին եկա տեսնեմ իրենք դասարանով եկել են, հոգևորից խոսեցինք, հայրերից, աղոտքի զորությունից, կյանքից, կենցաղից, ասի, որ մյուս ժամերգության, մյուս ուշպատ գամ, ամեն մեկը մի հոգի կարող եք բերեք, իրենք 12 հոգի էին, դարձան 24 հաջորդին, ու այդպես երիտասարդների մի մեծ բանակ, որ հիմա Փառք Աստծո, շարունակում ենք մեր ուխտագնացությունները, մեր ժամերգությունները, աղոտքները, այսինքն սրանով ուզում եմ ասեմ, որ անելանելի վիճակում, այսինքն դժվար վայրում, եթե աղոտքի զորությամբ ապավինում ենք տիրոջը և հավատում ենք, որ ամեն ինչ հնարավոր է, ուրեմն սիրելիներ վստահ լինենք, որ աղոտքը ամեն ինչ կանի։ Ինչ հարցեր ունեք, Սամվել ջան, կամ մյուս երիտասարդները մեր։ Ես միշտ հարցեր ունեմ, բայց կսպասեմ երիտասարդներին, եթե կան այդպիսիք։ Դե լավ, ուրեմն իմ հերթնա, այսպիսի բան դեռ չեր եղել, միշտ վերջինը ես եմ լինում։ Բայց երեխաներ կապի մեջ են, Սավել ջան, այսինքն։ Ընկերներ, լսում ենք, չէ՞ մենք միմյանց։ Այո։ Դե ձեր հարցերը մտածեք, Տեր Հայրջան տրամադրվեք, որովհետև միշտ կեսից սկսում ենք հարցախեղտանել։ Երեխեք ջան, շատ բարդ հարցեր չտաք, ես գյուղի պարս քահանայ եմ, ասեք սիրելիներ։ Տեր Հայրջան, գիտեք ինչն է ինձ հետաքրքրում, մարդիկ աղոթում են կամ իրենք իրենց համար կամ մերձավորի, կամ թեկուզ օտարի, բայց ինքդ քեզ համար աղոթելուց ինչին պիտի ուշադրություն դարձնես, այսինքն ինչը պիտի հաշվի առնես, որ
որ քո աղոթքը սխալ չլինի ի սկզբանե։ Որովհետև տեսեք շատ շատ տեղերում Աստվածաշնչում էլ ասվում է, որ մենք հիշում ենք Աստծուն, երբ հայտնվում ենք նեղության մեջ։ Ու այս դեպքում, երբ դու իրոք նեղության մեջ ես ու հենց քեզ համար ուզում ես աղոթել, ինչ պետք է չանես, որ քո աղոթքը չդիտարկվի այդ ֆոնի վրա։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, ուրեմն մենք աղոթում ենք, ճիշտ ասացիք, ուրիշների համար, մյուսների համար, բայց նաև մենք հարցադրում ենք, որ աղոթում ենք մեզ համար, ինչպես աղոթենք, որ մեր աղոթքը ընդունել լինի, լսելի լինի, դրա պատասխանը լինի։ Ես մի բանում եմ համոզվել, Աստված սիրում է անկեղծ աղոթք, անկեղծ աղոթք։ Եվ որ մի պա կանգնում ենք արարչի առջև, լինի տանը, լինի եկեղեցում, լինի ինչ-որ մի վայրում, որ հնարավորություն ես աղոթելու, ես միշտ համոզվել եմ, որ Աստված այն սրտից բխած աղոթքն է ընդունում, որ իսկապես անկեղծ էլ և այսպես ասած հայր որդի, ծնող, զավակ այդ հարաբերությամբ, գիտենալով, որ քո արարիչը քեզ սիրում է, նախ եւ որ կանգնում ենք արարչի առջև, հավատում ենք, որ ինքը լսում է մեզ, հավատում ենք, որ ինքը մեզ սիրում է, որովհետև նաև Սուրբ Գիրքը համատություն է, չէ՞, այսպեսի բերում, ծնող զավակ հարաբերությունը, որ կա, որ ասում է, եթե զավակը ծնողից հաց ուզի, միտե քարշ կտա նրան, եթե ձուկ ուզի, միտե փուշ կտա նրան, այսինքն եթե մեր մարմնավոր ծնողները մեր հանդեպ այդքան հոգատար են, այդքան ուշադիր են, կամ մենք, որ ովքեր որ հիմա չգիտեմ, ծնող են երիտասարդներից արդեն, որ արժանացել են այդ բերկրանքին, ինչպես է, որ ամեն ինչ անում ենք, որ մեր երեխայի համար օգտակար լինի, դրական լինի։ Դրա համար ես այսպես եմ մտածում, որ այդ գիտակցությունը, երբ որ ունենք, որ մեր Աստվածը մեզ սիրող է, մեզ համար կյանք տվող Աստված է, մեր փրկությունն է կամենում, այսինքն միշտ մեր օգուտն է ուզում, մենք կարող ենք մի բան խնդրենք և մտածենք, թե դա այդ պահին մեզ համար օգտակար է, բայց ինչպես է, որ ծնողը ավելի լավ բան գիտի, թե տվյալ պահին իր երեխային ինչ է պետք, որտեվ ծնողը ավելի հեռուն է տեսնում, քան երեխան, դու պատկերացնում ես, առավել ևս մեր Աստված ինչքան ավելի հեռատես, ավելի խորքը տեսնող, ավելի մեր համար օգտակարը կամեցող Աստված, և կարծում եմ, որ այս անկեղծ սրտանց, մեկ-մեկ ժողովուրդը ինձ ասում է, Տերաջան, աղոթքաներուց այսպես ձեռքերը պիտի պահենք, թե այսպես պիտի պահենք, ասում եմ, կարևորը հետևդ մի տար, որ արհամարանքի նշան է, բայց ձեռքերին ուշադրություն մի դարձու, սրտին, որ սրտից մեր տիեզերալույս վարդապետ Գրիգոր Նարեկացին ամեն մի աղոթքի գլուխը սկսելուց առա ինչ է ասում, սրտի խորքից խոսք ասում, այսինքն սրտանց, որ գալիս է, դուք էլ, իմ կարծիքով դուք էլ եք համոզվել, որ սրտանց, ինչ որ աղոթում ենք, անպատասխան երբեք չի լինում, ու մանավանդ, որ հավատում ենք, որ արարչի առաջ ենք, որտև եթե աղոթում ենք, ուրեմն հավատում ենք, ում ենք աղոթում, չես կարող չհավատաս ու հանգարց աղոթք անես։ Իրոք էդպես է, Տեր հայր, մի բան էլ կա, իրականում մի քիչ տարօրինակ երևույթի եմ ես վերջերս բախվում, աղոթք եմ անում, բայց ու աղոթք եմ անում ինչ-որ խնդրանքով, բայց ինքս չգիտեմ ինչ եմ խնդրում, ենթադրենք հայտնվել եմ ինչ-որ իրավիճակում, որից ես դժգոհ եմ, ու ես չգիտեմ ինչ է պետք այդ իրավիճակից դուրս գալու համար, կամ պետք է արդյոք, ու ես աղոթում եմ իրականում, ու աղոթքիս մեջ նշում եմ, որ եթե ինձ ես ինչ բանը պետք է, կամ տուր ինձ այն, ինչ ինձ պետք է, դիրեն ճանապարհի վրա, որը ինձ պետք է, ու ես չգիտեմ ինձ ինչ է պետք, արդյոք ես աղոթքի ես ձևը ընդունելի է, երբ դու չգիտես, բայց դու ասում ես,
դու ինձանից լավ գիտես, տես, դու արասա ինձ համար։ Շնորհակալ եմ հարցի համար, շնորհակալություն։ Ուրեմն, գիտենք, որ հայր մեր աղոթքը հենց Քրիստոս ինքի շուրթերով մեզ ուսուցանեց, ու այնտեղ մի շատ այսպես իմաստուն, շատ զորավոր եւ շատ հարցերի պատասխանը տվող մի տող կա, որ ասում է Եղիցի կամքը որպես հերկինս եւ երկրի։ Այսինքն մենք գիտենք, որ մենք առաջի հայեցողի, այսինքն աչքի նրա նախախնամության ներքո ենք։ Եվ երբ որ սրտանց աղոթելուց ասում ենք այդ Եղիցի կամքը ոչ թե պարզապես բարերը ասում եւ անցնում ենք վրա, այլ այդ տողին այսպես ուշադիր, այսինքն խորքային հասկանալով, գիտենք, որ տիրոջ կամքը երկնքում միշտ բարի է, ու խնդրում ենք, որ Տեր Աստված, քո կամքը թող նաև լինի մեզ վրա այս իրավիճակում, մեր կյանքի ճանապարհներին, որովհետև ես հավատում եմ, որ երբ որ դու քեզ հանձնում ես տիրոջ կամքին, ասում ես Տեր, թող քո կամքը լինի, այդ իրավիճակում Աստված ավելի ու այսպես քո մարմնի եւ հոգու համար երկկողմանի այսպես օգտակարն է դա, բայց նեղությունները, դժվարությունները շատ լավ են, էլ որովհետեւ Սամվել ջան եւ երիտասարդներ ջան, ես կյանքում այսպես եմ շատ հաճախ նկատել, որ եւ որ մեր մոտ ամեն ինչ գերազանց է, մեր մոտ ամեն ինչ լավ է, մենք այսպես այդ առօրյայով, այդ հոսանքով գնում ենք, բայց երբեմն լինում են փորձություններ, մի հատ բարդություններ, դժվարություններ, որ մենք մի պահ կանգ առնենք եւ հասկանանք, որ առաջի հանդեպ, հա, ինչ որ մոռացության ենք մենք մատնել, այսինքն մեր կենցաղը մեզ այսպես կլանել է, եւ շատ հաճախ տիրոջ թույլտվություն էլ է լինում նաեւ։ Շատ հաճախ հասկանում եմ, մենք մեր խելքի պատճառով ենք երբեմն ընկնում դժվարությունների մեջ, որտեղ ամեն ինչ պետք չէ բարդել տիրոջ վրա, չէ՞, Տերը նաև ազատ կամքի տվել։ Բայց շատ հաճախ Տերը որպես սիրո խորհրդանիշ, որպես այսպես, որ քո միտքը ձգի դեպի երկինք, թույլ է տալիս փորձություն, որ այդ փորձության նեղության ժամանակ դու արդեն հիշես առաջին, որտեղ, այո, նեղություններն են, որ նեղությունները, հիվանդությունները, դժվարությունները, փորձությունները մեզ միշտ կարծես այսպես կոփում են, մեզ կոփում են, որպես մենք դառնանք քրիստոնյա, որովհետև մեզ որ մնա, մենք ուրիշ բան ենք ուզում, կոմֆորտը լինի, մեր որովայնը հագեցած լինի, ամեն ինչ լավ լինի, բայց տեսնում ենք, որ կյանքում լինում է, որ կոմֆորտն էլ կա, ամեն ինչն էլ կա, սոցիալական ամեն մի ապահովություն կա, մեկի առաջանում է այդ խնդիր, որ ոչ մի այդ ունեցածները ոչ մի հարց չեն կարողանում կարգավորել, եւ այդտեղ մնում է արդեն տիրոջ միջամտությունը, տիրոջ նախախնամությունը, այսինքն տարբեր կյանքեր, տարբեր կենցաներ, բայց Սամվել ջան, երևի անհատականություն էլի։ Հա, շատ ինձ համար առօրեական պատասխան տվեցիք Տեր հայր, շնորհակալ եմ։ Հարցեր ունենք։ Հեհեմ թիմ։ Այո, ուզում եմ ես տամ, օրհնեցեք Տեր հայր։ Աստված օրհնի, Զաբելա, չէ՞։ Այո, այո, ասեմ, տարածկում ենք, Հարիջեցի եմ ես Տեր հայր։ Որտեղից։ Հարիջեցի եմ ես Տեր հայր։ Ուրեմն հարցս հետևյալում է. Տեր հայր, աղոթքը կարող է փոխել մարդու բնույթը։ Ուրեմն մի այսպիսի գիտական փորձակնություն են անում, մենք գիտենք, որ մարդու մեջ 70-ից 80% ջուր է, չէ՞։ Հա, եւ 3 բաժակ են վերցնում նույն ջրից լցրած եւ տարբեր սենակներում են դնում այդ բաժակով լցուն ջուրը, եւ
մի դուրը բացում են այդ բաժակի ջրի հանդեպ, այսպես հայոյական վատ պիղս խոսքեր են ասում, դուրը փակում են, երկրորդ դուրն են բացում, այդ բաժակի հանդեպ ոչ մի խոսք, բայց հեգնական, արհամարական այսպես բացասական էմոցիայով վերաբերմունք, և երրորդ բաժակի հանդեպ, որ բացում են, աղոտք բարի խոսքեր, օրհնության խոսքեր. Ուրեմն մի ամիս հետո հավաքվում են գիտնականներ արդեն և ֆիզիկոսներ, քիմիկոսներ և իր բոլորի համար հետաքրքիր է։ Այն առաջի, որ բաժակի հանդեպ միշտ հայհոյություն են կատարում, այդտեղի բաժակի ջուրը սևացած է լինում։ Երկրորդ բաժակի հանդեպ, որ ոչ մի խոս, բայց հեգնական, արհամարական, այդ բացասականը, ջուրը նեխում է։ Երրորդ բաժակի հանդեպ, որ աղոտք էր կատարվում, այդ ջուրը իր ֆունկցիան պահելը նույնիսկ ավելի այսպես պարզացած։ Հիմա, սիրելիներ, նայեք, մենք մեր էությունը, որ այսպես ասած ջրի 80% հա, մեր մեջ ունենք, աղոտքի զորությունը այնպիսին է, որ ինքը մարդու էությունը միշտ դարձում է դրական։ Նույնիսկ նայեք համատությունը բերեմ, մեր տան մեջ, երեխաներ, մեծ կա, փոքր կա, ամուսիններ, այսպես նայած ընտանիք, ուրեմն երբ որ մտնում ես մի տուն, որտեղ միշտ հայոյանք, վատ խոսքեր մեկը մյուսի հանդեպ, այդ տան մտնոլորտը գաղջ է լինում, կամ երբ որ մեկ ուրիշ ընտանիքում մեկը մյուսի հանդեպ հարս կեսուր, հա, այս այնտեղ մնացած ուրիշ պարագաներով, ասենք ամուսին, կին, երբ որ կարող է խոշ չլինի, բայց ներքին հեգնական վերաբերմունք, այդտեղ էլ մտնոլորտը բան չէ, բայց երբ որ տան մեջ բարի խոսքեր, սեր, քաղցրություն կա, այդ տան մեջ դրական էներգիա է կա, որ մտնում ենք մենք էլ որպես հոգևորական։ Դրա համար Զաբելա ջան, աղոտքը միակ ուժն է, միակ զորություն է, որ մարդու բնավորությունը, մարդու էությունը, մարդու մեր լեզվով խայսյատը, գիտես ինչ է, մարդու խայսյատը, այսինքն այդ բնավորությունը փոխում է դեպի դրականը, և Տերը գիտեր, որ մեր մարդկային բնությունը իր մեջ կրում է և ժառանգական, և ձեռբերովի սխալներ, վատ բնավորություններ, սովորություն, և որ սկսում ես աղոթել, այդ աղոթքի ուժը մարդուն, այնուր ասում է, դարձնում է այսպես մի հատ լուսավոր էակ, դրա համար նայեք բոլոր մեր սուրբերը, ովքեր որ սրբացել են, ինչի շնորհիվ է, որ սրբացել, իրենք մեր նման էլի սխալներով, թերություններով, բայց աղոթքը ինչքան շատ եղավ, այդ աղոթքի ուժը, զորությունը ինքը մաքրում է մեր էությունը, սրբագործում է, և դա նաև անդրադառնում է դիմացինի վրա, տան անդամի վրա հատկապես։ Դրա համար Զաբելա ջան, աղոթքը ամենակարևորն է քրիստոնեության մեջ, մեր սուրբ հայրեր ինչ կան կարդում են կամ ավետարանից, աղոթքն է։ Դրա համար չարը Սատանան հատկապես կենտրոնանում է այն բանի վրա, որ մեզ խոչընդոտի, խանգարի կամ ինչ որ մի իրավիճակներ ստեղծի, որ չաղոթենք, որովհետև ինքը գիտի, որ աղոթողները իրեն միշտ հաղթում են։ Նայեք նույնիսկ Աստծո որդին Քրիստոս, որ ինքը աղոթքի կարիք չուներ, չէ, բայց ասում է, առանձնանում էր լեռը և ամբողջ աղոթք էր անում, և մեզ դրանով մեզ օրինակ ցույց տվեց, որ եթե դուք ուզում եք, որ փոխվի ձեր բնավորությունը, ձեր էությունը, այսինքն լեցուն լինենք աստվածայինով, աղոթքը պետք է։ Մի հարց էլ կարելի է։ Ասա, Զաբելա ջան։ Մեն սուրբ հայերի խրատներից հայր Հովհանեսը հետևյալն է ասում է, կարելի է քայլել և ինչ-որ բան անել ու մտածել Աստծո մասին, դա նույնպես աղոթք է։ Ինչ է թաքնված այս խրատի մեջ, մեկնաբանեք, խնդրում եմ։ Ուրեմն, հենց սուրբ հայրեր ասում են, երբ որ դու տիրոջը մտքով
հիշում ես, արդեն դա աղոտք է։ Շատ կարևոր է, որ հիմա նայեք, աշխատանքի մեջ եք, հա, մեկը այս գործի մեջ է, մեկը այն գործի մեջ է, եւ ժամանակ չի լինում, որ աղոթագիրքը վերցնես ու կարդաս, այսինքն աղոթես, չի, ժամանակ չկա պարզապես, բայց եւ որ դու մտքով առաջին ես հիշում, Տերը համարում է դա նաև աղոթք։ Այսինքն մենք պարզում ենք, որ ամեն իրավիճակում կարող ենք աղոթել։ Ամեն իրավիճակում։ Ասա զապելա, ասա։ Շնորհակալություն, էլ չունեմ հարց։ Շնորհակալություն։ Զաբելա ջան, կներես, կապես այն ինչ որ ուզում էր իմանալ, իմացա՞ր, թե պարզապես Հարաբարությունից ելնելով, որպեսի մյուսներին է հերթ լինի դրա համար։ Շատ պարզ է, շնորհակալ եմ ինձան համար, Տեր արդեն, շնորհակալ եմ, պարզ էր արդեն։ Աստված օրհնի, Զաբելա ջան։ Այստեղ նամակագրության մեջ հարց ունենք, Տեր հայր, ես ընթերցեմ, Անի Գրիգորյանն է գրում։ Օրհնեցեք Տեր հայր, ինչու շատ հաճախ մեր աղոթքներին լուծում չի տրվում, ինչ բարերով պետք է աղոթել և ինչ խնդրել Աստծուց։ Շատ բարի։ Ձեր կապը կորավ, կարծես թե Տեր հայր։ Սամվել ջան, լսվում է։ Հա, այ հիմա լսվում է։ Կամ չէ։ Գներեք։ Ուհ։ Ուրեմն շատ հաճախ մենք որ կանգնում ենք աղոթքի, լինում է, որ մեր մտքերը ցվրված են, հա, մեր մտքերը այսինքն թափարում են տարբեր տեղեր, տարբեր հոգսերի մեջ են, չեն կարողանում կենտրոնանանք, որովհետև մեր աղոթքը պտխատու լինի, որովհետև Պողոս Առաքյալ ասում է, երբ որ աղոթում ես, մտքդ պետք է կենտրոնացած լինի աղոթքին, այսինքն մտքով կենտրոնանաս, որ կարողանաս դուել խորուրդներդ իմի բերես եւ աղոթես առաջին։ Եվ երբ որ մենք այդ իրավիճակում ենք, աշխարհիկ հոգսերը տարբեր խնդիրների մեջ ենք, չենք կարողանում կենտրոնանալ, դրա համար մեզ օգնության են հասնում մեր Սուրբ Հայրերի աղոթները։ Վերցնում ենք այդ պահին ինչ է մեզ հոգեհարազատ, նայեք ունենք սաղմոսների գիրք, որ սաղմոսները շատ-շատ հզոր են։ Այսինքն այդ սաղմոս 2-ի բարերով է սկսում աղոթել եւ ինքն էլ է քո աղոթքին միանում։ Այսինքն եթե մեր աղոթքը լսելի չլինի, գոնե այդ սաղմոսները գրողի, հա, Դավիթ սաղմոս 2-ի կամ մեկի համար շատ հոգեհարազատ է Նարեկը, եւ որ սկսում ենք Նարեկացիով աղոթել, արդեն ինքն էլ է բարեխոս լինում մեզ համար։ Մեկի համար հոգեհարազատ է, ասենք, ներս է շնորհալու հավատով խոստովանիմը։ Դրա համար շատ հաճախ որ մեր աղոթները կատարում ենք եւ այսինքն չեն կարողանում կենտրոնանանք, որ լիարժեք աղոթ լինի, խորհուրդ եմ տալիս մեր Սուրբ Հայրերի այդ հոգեշնոր, հոգեբուխ եւ կյանքի այսպես տառապանք անցնելուց ծնված այդ աղոթները մեզ շատ են օգնության հասնում։ Դրա համար փորձենք նաեւ այդ Սուրբ Հայրերի աղոթներով մեր միտքը կենտրոնացնենք։ Լինում է ժամանակ, օրինակ երիտասարդներ ջան, լսողներ ջան, լինում է ժամանակ, որ եւ որ մի հատ լուրջ կարեւոր փորձության առաջ խնդրի առաջ ես կանգնած, քո միտքը երբեք էլ ուրիշ տեղ չի գնում, այսինքն քո համար դա այնքան կարեւոր հարց է, լինի դա տան անդամի առողջականի հետ կապված, լինի դա այնտեղ դժբախտ պատար, հազար մի բան, որ քո միտքը չի շեղվում, այսինքն քո համար շատ կարեւոր է դա, եւ միտքն ու հոգին միախառվում են իրար, այդ դեպքում է, որ աղոթք ընդունելի լինում, որովհետև եթե ցվրված աղոթք ենք անում, թափառող մտքով աղոթք ենք անում, աղոթքը անպտուղ է լինում, տեղ չի ասում։ Դրա համար Տերը երբեմն ուշացնում է, թույլ չի տալիս կատարվի, այսինքն աղոթում ես չի լինում, ինչի համար, որ Տերը քեզ ժամանակ է տալիս, որպեսզի դու լիարժեք ես, ասում եք, կենտրոնանաս, հասկանաս, ում առաջ ես կանգնած։ Շատ օրինակ էսպես էլ եմ բերում, ասում է, դու երբ որ մի կարևոր խնդրանք ունենաս
երկրավոր թակավորից։ Հա գնաս կանգնես նրա առջև, քո խնդրանքն մատուցելուց, բայց դու խոսես թակավորի հետ, բայց միտքդ ուրիշտեղ թափարի, ինքը կարծես քեզ ժամանակ կտա, չէ՞, ասի գնա մի հատ միտքդ կենտրոնացու, մի հատ հստակեցրու ինչ ես ուզում, նոր արի մատուցիր։ Այդպես էլ մեր պատկերացնում եք թակավորների թակավորը, ուզում է որ մեր աղոթքը պտխատուն լինի, որտեվ սիրելիներ վստահ լինենք։ Մեր կյանքի ամեն ինչը այսպես աղոթքի շարունակությունն է։ Այսինքն լինում է որ ջերմերանդ աղոթքդ քո կյանքի, այն ասում է քո ճակատագիրն էլ է փոխում։ Ջերմերանդ աղոթքը ճակատագիրն էլ է փոխում։ Շատ կարևոր է որ կենտրոնացած աղոթենք, կենտրոնացած։ Եվ եթե չի ստացում կենտրոնալ, արդեն հայրերի գրված աղոթները պիտի վերցնենք, որ կենտրոնանանք ու աղոթենք։ Տերյան ջան, ես էլ հարցում եմ։ Կան մարդիկ, որ այնպիսի դեպրեսիվ վիճակներում են հայտնվում, որ հաճախ աղոթելու ցանկություն են ունենում, բայց չեն կարողանում, այսինքն այդ կապը չեն կարողանում գտնել Աստծո հետ, կամ այնքան է դեպրեսիան խորը լինում, որ չեն կարողանում աղոթել։ Իրենք իրականում շատ են ցանկանում իրենց կյանքում ինչ-որ բան փոխել, բայց չի ստացվում։ Այդ դեպքում ինչ խորհուրդ կտաք, էլի այդ իրավիճակից ոնց դուրս գալ, կապվել Աստծո հետ ու թեթևացնել այդ որոշակի դժվարին վիճակները։ Իմ համայնքներում, նախ շնորհակալ եմ հարցի համար, իմ համայնքներում նման դեպքեր եղել է, որ դեպրեսիվ վիճակ, ստրեսներ, հա, մեկը մանավանդ էս հետ պատերազմյան շրջանից, մեկը զավակեր կորցրել, մեկը ամուսինը կորցրել, մեկը եղբայրը կորցրել, որ ասում է, իրենք էլ են ասում, չեն կարողանում կենտրոնանալ աղոթել, այդ պարագաներում ինչպես է որ օգնել է շատերին։ Գալիս են եկեղեցի, որտեղ տիրոջ ներկայությունն է, եւ փառք ասում, որտեղ տիրոջ սպասավորն է, քահանան է, եւ խաչի զորությամբ ավետարանը ձեռքին, այնինչ որ այդ մարդը պիտի աղոթեր, որ ի վիճակի չէ եւ հասկանալի է դա, այդտեղ արդեն օգնության է հասնում հոգեոր բժիշկ, որովհետեւ երբ որ մարդը մարմնապես տկարանում է, այլևս չի կարողանում բուժման եղանակներ գտնել, դիմում է մարմնավոր բժիշկին, ով որ խորագիտությամբ ճիշտ տեղին նշանակումներ անում եւ այդ մարդու մարմինը ապակինվում է։ Նույնպես մեր պարագային լինում է, որ դեպրեսիվ վիճակ է եւ կարողանում ենք մեր մեջ ուժ գտնել եւ ինքներս, նոր ասում եմ, ոտքի կանգնենք, բայց եւ որ խորացած դեպրեսիա է, փառք Աստծո, մեր հայոց եկեղեցիները կանգուն են, մեր նվիրյալ հոգեվորականները վստահ են, որ նման պարագաներում պատրաստ են այդ մարդու համար հոգևոր դեղ, այսինքն իր համար աղոթել, եւ շատ զորավոր է մանավանդ, երբ որ այդ մարդու համար ավետարան են կարդում, մանավանդ նարեկ են կարդում, եւ նման դեպքերից հետո մարդիկ ասում են, Տերյան ջան, ես ինչ թեթևություններ, ես ինչ լավ եղավ, ես ինչ պայծառացանք։ Նույնիսկ դեպքեր են եղել, որ մարդը այդ կինը իմացել է, որ ինքը իր մոտ բան է, չարբորակ ու ռուսկ է, եւ այսպես դեպրեսիվ ահավոր վիճակ, եւ նույնիսկ ասում է, ոչ կարողանում եմ աղոթեմ, ոչ բան, այսպես ամբողջ ներաշխարհս ոնց որ խառնվել է, եւ երբ որ դիմեցին մեզ, գնացի սկսեցինք աղոտ կարտալ, այդ աղոտքի զորությունը, այդ աղոտքի լույսը, օրհնությունը, որ ներթափանցում է իր ներաշխարը, այսպես իրեն կարծես լույս տվեց, եւ անցավ մի որոշ ժամանակ, հետո տեսա այդ տիկնոջը, ասում է, Տերյան ջան, փաստորեն պարզում եմ, որ այդ խնդիրը չունեմ, կամ ունեցել եմ, անցել է, որտեվ հիմա անցել է պրոբլեմը, այսինքն ինչի հետ է կապված, չգիտեմ, թե իրա հավատքն էր աղոթքից հետո, կամ այսինքն տեսնում եք, որ փառք Աստծո, եկեղեցին դարեր շարունակ եղել է մեր ժողովրդի կողքին, կա ու կլինի։ Փառք Աստծո, մեր հոգևոր սպասավորների աղոթքը ու մանավանդ, եւ որ գալացողն էլ մեծ հավատքով է գալիս եւ հավատում է, որ Քրիստոս հոգևոր սպասավորի միջոցով կարող է իր հոգին բուժել, իրեն այդ վիճակից ոտքի հանել,
կյանքը ցույց է տվել, որ այդպես է։ Երեսքին ջան։ Շնորհակալ եմ, Տերեր ջան։ Հարցեր չունեք։ Կարելի է հարց տալ։ Իհարկե։ Ահա։ Տեր հայր։ Ողջունում եմ ձեզ։ Աստված օրհնեցեք, Տեր հայր, օրհնեցեք։ Իմ համար շատ թանկ, շատ սիրելի ընտանիք։ Ճիշտ է, նույն ձևի էլ դուք։ Այլ օրհնության կարիք, Տեր Եղիշ ջան։ Բայց ես հարց ունեմ։ Դու օրհն։ Ես ուրեմն դու գիտեք, որ ես ամեն իրիկուն ժամը 10-ին կանգնում եմ աղոթքի, եւ իմ համայնքի երիտասարդների մեջ այդ կարգը դրված, որ ամեն մեկս մեր տան անկյունում, որտեղ որ հոգեվոր անկյուն ունենք, ժամը 10-ին կանգնում ենք միասնական աղոթքի։ Մի Երևի մի 200 հոգի երիտասարդներ կան այդպես միացող, որ տարբեր գյուղերից, դե դուք լավ գիտեք արդեն, տարբեր գյուղերից միանում են, այնպես որ այսօրվա ժամը 10-ին, հիմա ես 40 րոպե դեռ ունեմ ժամը 10-ի աղոթքին, ուղիղ 10-ին ձեր մոտ ժամը քանիսը կլինի, եթե մեր մոտ 10-ը… Մեր մոտ ժամը 9-ը։ Ահա, ուրեմն ժամը 9-ին կկանգնես աղոթքի, այսօրվա աղոթքը հատուկ նվիրեն քեզ քո ընտանիքով մեկտեղ։ Շատ շնորհակալ եմ, Տեր Եղիշ ջան։ Հետևաբար հարց ծնվավ, ուրեմն Տեր Եղիշ ջան, մեր նման մարդիկ, ովքեր որ ինչ որ թե նյութական, թե ինչ որ պատճառներով լեկել են իրանց սուրբ հայրենիքը, իրոքից սուրբ հայրենիքը, մեր Դադաստանը ծանր է։ Ինչ եկել եմ այդ հարցն ձի շատ տանջի։ Ես գիտեմ որ ծանր է, որովհետև մենք սուրբ հայրենիք ենք լեկի։ Ուրեմն կարելի է լինել հայրենիքի մեջ եւ հայրենիքի ռեսուրսները վատնել, հայրենիքին օգուտ չտալ, բայց կարելի է լինել հայրենիքից դուրս Եվ քո վաստակից հայրենիքին բաժին հանել, եւ քո այնուրած մեկ կարոտը, քո նվիրումը հայրենիքի հանդեպ միշտ հավատարի մնալ եւ աշխարհում որտեղ էլ ուզում ես եղի, եթե ուզում ես քեզ գաս քո հայրենիքի մեջ, դա տվյալ տարածաշրջանի եկեղեցին է։ Դուք Մոսկվայում եք։ Եթե գնաս Մոսկվայի եկեղեցին, ամեն կիրակի եւ գիտենք որ ժամերգություններ էլ կան, չգիտեմ ժամերգություններին որտեղ վերում եք ասել թե չէ, բայց եթե ամեն կիրակի գնաք պատարակներին մասնակցեք, հաղորդակից լինեք տիրոջ շնորներին, եկեղեցու մեջ գտնվելը դա կարծես թե դու հայրենիքում ես, որովհետեւ գիտեմ որ այդտեղ հայերի բազմությունն է, հայրեն եք շփվում, ամուր եք զգում, եւ վստահ եմ որ մեր համար էլ կաղոթեք, որ մենք էլ այստեղ ամուր լինենք, որպեսզի մեր ազգը, հայրենիքը այն վիճակին վերադառնա, որ յուրաքանչյուր հայ մեկ ժամ առաջ փապագի վերադառնալ իր օջախը, որովհետեւ ես գիտեմ օտարության մեջ ինչքան էլ լավ լինի քո հայրենիքի այն հող ու ջրի ոչ մի արժեքը չունի, դրա համար ես ամեն աստծո օր կսեմ, երբ ես սաղիս պես հավաքեն դեպորտենեն, որ սաղը սերտան Հայաստան։ Աստված օրհնի ձեզ, կարոտել եմ ձեզ, բայց դուք միշտ ես բանի մեջ եք,
Չէ, այսօր ենք մենք բաները։ Հա, նոր տեսանք ու ցանկացանք միանալ ու Տիգրանի հարցին պատասխանելու։ Իշխոր թե եկա իմ հարցից, ինչ հարցոր կուզեմ տամ։ Տես մեր մոտ կա հայկական եկեղեցի, որը այն ժամանակ որ կեշտայինք, ինքը ուրիշ եկեղեցի էր, հիմա փոխել են, մեծ եկեղեցի են կառուցել, գիտեք։ Բայց մեր տեսակ ինձ համար այնքան խորտը չեմ կրա այստամ, ես կսեմ ավել լավ է կմիացնեմ online ժամերգություն մայրատորից, թե շողակատին կմիանամ, կսեմ ավել լավ է դպես լսեմ, կմտածեմ, թե տեղ կերտաս, տեղ ինչո՞ւ կսեմ գուզեմ մեր վանքի նման ջերմությունը զգամ, որ կերտամ ընդեղ ջերմություն չեմ զգա, կսեմ ինչ-որ սովորական հողի վրա կառուցել են, չեմ կրա այստամ, ինչ ենեմ։ Երկուսն էլ արա, եւ օնլայնով, Մանյա ջան, օնլայնը, որ ասում ես ժամերգությունների մոդերատոր, դա շատ կարևոր է, ամեն ինչին հետևի, բայց Մանյա ջան, չէ, ինձ կթվա թե զորություն չկա այս եկեղեցու մեջ, չեմ ուզկա ջերմություն, զորություն, սկզբից ճիշտ ասացիր, քեզի կթվա, Մանյա ջան, իմ խորուրս է մանավանդ կիրակի օրերը պատարակին, որովհետև պատարակի շնորհիվ մենք անմիջապես տիրոջ հետ ենք հաղորդակցվում, եւ որտեղ Տերն է, այդտեղ եւ տիրոջ ներկայությունը կա, զորությունը կա, այստեղ գիտես, հասկանում եմ, ես քո ասածը լրիվ հասկանում եմ, հին վանք, մեր վանքը, որ ունեցիս, 7-րդ դարի վանք է, հասկանում եմ, ինչ հին վանքում աղոթես, ինչ նոր կառուցած եկեղեցում, դա հասկանում եմ, բայց նաև այսպիսի բան է կա, Մանյա ջան, ոչ թե խնդիրը եկեղեցու մեջ է, նաև սովոր, դու միշտ սովոր ես եղել փոքրուց, քո կարմիր վանքում, քո եկեղեցում, հա քեզ հոգի հարազատ եղել, այ եթե դու ասենք հենց Մոսկվայում առաջորդվանից այնտեղ լինեիր, միգուցե գայր մեր մոտ, ասեր, չէ, ինձ Մոսկվային է հոգի հարազատ, ես այնտեղին եմ կարող, նաև այդ բանը կա, էլի, դրա համար իմ խորհուրդն է, անպայման պատարակներին մասնակցեք, եւ որ տիրոջ հետ հաղորդվես, դու տիրոջ ջերմություն ես զգաս, ներկայություն ես զգաս, օրհնություն ես զգաս, շատ շնորհակալ եմ, ում է բան հարցում եմ տամ, դեստեղ էլ կան, չէ, շատ սուրպեր, դուք էլ լավ կիմանաք, Սվիտայա Մատրոնը, իսկ եթե մենք ես կեշտամ այդ իր մասունք ունի ինքը, հա դուք մատուր, հա մասուն, եթե կեշտամ ես ինչ-որ բանով, չիտեմ, սխալ կենեմ, թե չէ։ Դեսպես ասեմ, Մանյա ջան, մենք բոլոր եկեղեցիների սուրպերին, այսինքն այն մարդկանց, ովքեր այնպիսի կյանք են ունեցել, որ տիրոջ Սուրբ Հոգին հաճեցել է, որ բնակվի իրենց մեջ, եւ իրենք սրբացել են, մենք բոլորի առաջ խոնարհվում ենք, հարգում ենք, ընդունում ենք, բայց մենք երբեք չմոռանալով մեր հայ առաքելական եկեղեցու սուրբերին սրբադասված, իհարկե կարող եք գնաք իր օրհնություններ ստանալ, այսինքն իր բարեխոսությունը խնդրեք, արգելված չի դա, փոքր ժամանակ էլ ստեղ մնալով միշտ գնացել եմ, ունեմ շատ մեծ ջերմություն եմ զգացել, հենց իր մասունքի նոր ձեռքդ կդնես, մեծ հերթ է, հերթդ կհասնի ու չդեմ, էլ ինչ-որ հանգստություն ու ջերմություն կգամ։ Մի բան պատմեմ, Մանյա ջան, երբ որ գնացել էի մի անգամ Տաթևի վանք, ռուս ուխտավորներ էին եկել, և իրենք առաջի անգամ Տաթևում էին գտնվում, և այսպես հիացած, այսպես այն որ ասում է ցնցված, ասում է այս ինչ զորություն կա այս վանքի մեջ, ու մանավանդ գնացին Գրիգոր Տաթևացու դամբարանը, որտեղ որ կա, գիտենք որ այնտեղ Տաթևացու սարքներն են, այնտեղ էլ աղոտ կարին այսպես աչքերից արտասուկները թափում էր, ասում է, ով է այս սուրպը, մենք իրա մասին քիչ բան գիտենք, բայց այս ինչ մեծ սուրպ է, այս ինչ զորություն, այս ինչ օրհնություն է իրանից ճառագում,
որ նույնիսկ տեսնում եք ռուս եկեղեցու հավատացյալները մեր Գրիգոր Տաթևացու այդ մասունքի զորությունը ստացել։ Դրա համար կոչվում են սուրբեր, այսինքն սրբագործված են։ Եվ այսինքն այնքան է իրենց ոսկորները էությունը այնքան են ներծծված եղել աղոթներով, աստվածային շնորներով, որ նույնիսկ այսինքն ինչպես որ կենդանության ժամանակ էր իրանցից օշնություն բխում տարածում, մահվանից հետո էլ արդեն իրենց նշխարներից, այնպես որ եթե այդպեսի զորը գնա օշնությունը ստացի, բայց միշտ դու հայ հարկ ասում, որ այդտեղ պատարակները կա, ժամերգությունները կան, մեր հոգևորականները այդտեղ են, դու գնա պատարակին հաղորդվածի, եթե մատրոնայի մոտ զգում ես հոգի հարազատ, նաև այսպես մայրական ջերմություն, արգելված չի, որ գնաս, բայց կարևորը հավատամրի մեր դավանանքին, մեր սուրբ եկեղեցու։ Անպայման, շատ շնորհակալ եմ։ Աստված օգնի ձեզ։ Շնորհակալ եմ։ Արեն ջան, իրիկ 10-ին աղոթքը որ սկսեցինք, 10:30-ից կավարտեմ։ Մի հատ ինձ հետ կկապնվես, հա։ Համարս ունեք։ Շատ բարի, շնորհակալ։ Աստված օգնի ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ։ Երեցկինս հիմա լսում եմ։ Այո, Տերյան ջան, լսում եմ։ Ես ինչ լավ բան եք կազմակերպել, որ իմ լավ բարեկամների որտեղից, որտեղ տեսնում եք երկար ժամանակ չենք հանդիպել եւ այս սրա միջոցով համար կոչվում ենք համաշխարհային երիտասարդաց միություն, մեր երկնու հենց դրանով էլ մեկս մյուսին կապում է, մանավանդ այս օրերին, որ հնարավորություն չկա շփվելու, այս երևի թե ամենալավ հարթակն է։ Երիտասարդներից հարցեր չկան։ Մի հարց կա Facebook-յան գրառումներում, կարող եմ ընթերցել, բայց ես արդեն հասկացա, որ Տեր Հայրը ունի ընդամենը 30 րոպե։ Ոչինչ, մենք այդ 30 րոպեն էլ կանենք իրենից, Սամվել ջան, այդ ընթերցի։ Ահա։ Երկու հատ ֆիդբեք կարդամ, այսինքն արձագանքներ մեր մասին ու հարցին անցնեմ։ Անի Իսկանդարյանը գրել է, ինչ ուրախ զրույց ստացվեց, չէի սպասում, շնորհակալություն։ Սարկիսը գրել է Պարքաստո, որ ունենք Գրիգոր Տաթևացի ու հարցը, Ռոզաննա Սարգսյանն է գրում։ Օրինակ Տեր Հայր, երբեմն մեղքերի մեջ խրված մարդիկ երբ պատիժներ են ստանում, պատիժները ճակերտներով, ավելի չարանալով ամեն ինչ վերագրում են նախախնամությանը եւ կրկին սխալվում են, ինչպես աղոթենք նրանց համար եւ ինչպես օգնենք նրանց։ Շնորհակալ եմ հարցի համար, Աստված օրհնի։ Նման իրավիճակում հայտնված մարդկանց համար մենք աղոթենք։ Հասկանում եմ։ Հարցը գիտեք ինչու՞ է։ Արդյոք այդ մարդիկ, այսպես ասած, աղոթքի կարիք ունեն, որովհետև լինում է այսպիսի դեպքեր, եթե տվյալ մարդը չի ուզում աստծով ապրել, չի ուզում, նոր ասում է, իր մեղքերի դիմաց եկած արտար հատուցման պատիժը, որը քավում է իր գործած մեղքերը, չի ուզում այդ ամեն ինչի հետ հաշտվել եւ ավելի ըմբոստանում է առարջի դեմ, ավելի մեղքի մեջ խորանում, նման պարագաներում դժվար է, բայց երբեք չպետք է հուսահատվենք, թե չեն կարող օգտակար լինել, որովհետև մենք գիտենք, որ աղոթքը շատ կարևոր է, եւ նման դեպքում, նման պարագաներում ես այսպես եմ համոզված, որ կարեկցական աղոթք պիտի լինի, այսինքն ոչ միայն բացես աղոթես, այլ նաեւ ասում եմ, քո աղոթքի ջերմությունը այնքան ուժեղ լինի, որ այնքան զանգի պարանը, մենք գիտենք, որ պարանը մեր մոտն է աղոթքի, ինչպես Տաթևացին ասում, զանգը երկնքում, այդ պարանը այնքան ամուր պետք է ձգենք, որ զանգի ղողանջը ավելի հզոր լինի, որ միգուցե Տերը հենց լսելով մեր աղոթքի
պատասխանը տա։ Այդպեսի մի դեպք հիշեցի, ուրեմն Օգոստինոս Երանելին է լինում, որ օր-օրի ավելի մեղքերի մեջ խորանում է, օր-օրի ավելի ասում է հեռանում է ճշմարտությունից եւ նրա մայրը ասում է անդադար այդպես կարեկցանքով, հա, ցավ ապրելով իր համար աղոթում էր արտասուքներով ամենակարևորը։ Եվ մի օր, որ եպիսկոպոսը մտնում է եկեղեցի, տեսնում է այդ կնոջը աղոթելուց այդպես ջերմեռանդ, Տեր հորը հարցնում է, ասում է, այս կնոջ հետ կապված ինչ խնդիր կա, որ ոնց որ իր աղոթքը ուրիշ աղոթք է, էլի, այսպես ավելի պաղատական, հա, այսպես սատրջանքով, եւ ասում է, նրա որդին գնալով խորանում է մեղքի մեջ, այսին պիղծ, անառակ, մեղքերի վրա մեղք է կուտակում, ասում է, այս տեսակ աղոթող մոր արդյունքներն ու խնդրանքները երբեք իզուր չեն անցնի։ Եվ մի օր այդ զավակը դարձի է գալիս, զղջում է եւ դառնում է Երանելի մեկը։ Այսինքն մենք սիրելիներ, եթե կարող ենք խոսքով կարեկցաբար այդ մարդկանց օգնել, շատ լավ է, եթե չեն կարող, ուրեմն անդատար աղոթքը այսպես լույս, օշնություն է իրեն փոխանցում, պարզապես պետք է հարատև աղոթք, չհուսահատվել եւ չմտածել, թե վերջ, օրինակ 10 օր աղոթեցի այդ մարդու համար, ոչ մի օգուտ չեղավ, հարատև աղոթքը, այնինչ որ մարդկանց կողմից անհնարին է, աստծո կողմից դառնում է հնարավոր, այնպես որ չհուսահատվեք, փորձեք իր համար աղոթել։ Եթե հարցեր ունենք։ Հա, Տերյար ջան, մենք ձեր ժամանակից ինչքան կարող ենք վերցնել։ Երեսկին ջան, 25 րոպե կարող ենք, բայց եթե հարկ է, ժամը 10-ին միասին կկանգնենք աղոթքի, որ այդ մեր շխտան չկտրվի, որովհետև իմ գյուղերի երիտասարդները աղոթքի են կանգնում, աղոթում ենք մեր հայոց սամանների համար, գերիների վերադարձի համար, մի փոքրիկ մենք աղոթ միասնական թեկուզ այսպես կանենք եւ նորից կանցնենք հարց պատասխանի։ Լավ, Տերհայր ջան, մենք բնականի որ մենք տեխնիկական խնդիրներ ունեցանք ու ուշացանք մեր ժամանակից, բնականաբար մենք չենք խլի ձեր ժամանակը, բայց այստեղ մի հարց կա, ես կուզենամ դա ընթերցեմ, այդ մի հարցին պատասխանեք Տերհայր ջան, ու մենք էլ մտքով կմիանանք ձեր աղոթքին, մանավանդ շատ կարևոր հարց շոշափեցիք։ Ռոզաննե Միհրանյան, օրնեցեք Տերհայր, գիտենալով մաքսավորի եւ փարիսեցու առակի մեկնությունը, արդյոք զգուշացվում է այն աղոթողը, ով ցուցադրական է աղոթում եւ ուշադրությունը շեղում է մյուս հավատացյալների։ Շնորհակալություն հարցի համար։ Շատ եմ առնչվել, շատ եմ առիթ ունեցել, եւ որ տեսնում եմ, որ մեկը աղոթում է ձերքերի այսպես ցուցադրական շարժումներով, կարծես թե կողքիների ուշադրությունը գրավում եւ կամ խոսքերով, երբեմն լինում է, արտասվում է մարդը, բայց այդ արտասուքը ուղղված է ոչ թե արարչին, այլ կողքիներին ցույց տալու համար, որ ինքը աղոթում է, ջերմեռանդ աղոթում է։ Այդպիսի բաներ էլ եմ ականատես եղել։ Այդ աղոթքները ցավոք սրտի դասում են անբդուղ աղոթքների, անբդուղ աղոթքների, այսինքն մարդը, երբ որ աղոթում է, սիրելիներ, մեկս մյուսից կարող ենք խաբենք, մեկս մյուսից առջև կարող ենք դերասանություն անենք, բայց արարչի առջև ամեն ինչ պարզ, հստակ է։ Ինչի համար ենք մեր ձեռքերը վեր կարկառում, մյուսներին ցույց տալու համար, թե իսկապես պաղատում ենք,
ինչի համար ենք աղոթում ուրիշներին երևալու աղոթող, թե իսկապես Աստծուն ուղղելու համար։ Ինչի համար ենք արտասում, նույնիսկ ձեզ համար կարող է զարմանալի թվա, որ այսինքն մարդը կարող է արտասվել, բայց ուրիշին ցույց տալու համար ցավոք սրտի դա էլ է լինում։ Ու վստահ եղեք, այդ աղոթները հակառակը տվյալ մարդուն ավելի մեղքերի մեջ են գցում։ Եվ մենք ոչ թե պետք է այդ մարդկանց հանդեպ այսպես չարությամբ լսվենք, այլ հակառակը կարեկցանք պետք է ունենանք։ Եվ դրա համար շատ կարևոր է, սիրելիներ, շատ կարևոր է, որ մարդը, այսինքն երբ որ մտնում ես տվյալ եկեղեցու մեջ, դու այդ տվյալ եկեղեցու անդամ ես, մշտական այդտեղ պատարակների ես, այդտեղի հոգևոր սպասավորների, եթե մի քահանա է կամ երկու երեքն է, ով որ ում որ կամենում ես իր մոտ հաճախակի գնաս, կիսվես, անկեղծանաս, խոստովանվես, որը շատ կարևոր է, որը այսօրվա մեր պարագաներում շատ դրական, այսինքն եւ քահանայի հետ խոսվելով, խոսելով, կիսվելով դրա մասին, քահանան կարող է ճիշտ ուղղորդում տալ տվյալ հավատավորին, որ ուղղվի ինքը, որովհետեւ սիրելիներ, մենք շատ հաճախ մեկս մյուսից ուզում ենք ուղել, դիտողություն անել, եւ տեսնում ենք, որ այդ մեր կատարած դիտողությունը ավելի մեր հարաբերություններ են վատացնում, որովհետև ասելուց, ասում եմ, ասելու ձև կա, չէ՞, որ մարդուն կարող է մի բան ասես ու քո հետ շնամասնես, կարող է մի բան այնքան սիրով, կարեկցանքով ասես, որ ուղես։ Շատ հաճախ հավատացյալների մոտ չի ստացվում, դրա համար դա պետք է, որ քահանային նաև ասեք, որ քահանան էլ միջամտի, որտեղ քահանայի խոսքը վստահ են, որ իր դրական ազդեցությունը կունենա։ Ու այդ մարդկանց հանդեպ էլ եմ ասում, չարությամբ երբեք պետք չէ լսվել, այլ կարեկցելով, որովհետև մեր, այսպես ասած, հիվանդ եղբայրն է, հիվանդ գառն է, եւ այդ հիվանդ գառները մեզ համար ավելի թանկ են, քան առողջ գայլերը, ովքեր որ պատրաստ են նույնիսկ եկեղեցին ոչնչացնել, ոչ եկեղեցին ասեմ ասնել։ Տերեր ջան, այստեղ մի հատ շատ կարևոր հարց կա, ես չեմ ուզում բաց թողենք, էլի եթե կարելի է մի երկու բառով անդառնանք։ Ինչ կարող ենք անել ննջեցյալների համար։ Այստեղ նաև ես հասկանում եմ, որ աղոթքի պահը նաև, այսինքն գերագույն պահը, մեծ բաժինը ինչ որ բան ննջեցյալի համար անելու դա աղոթքն է, բայց եւ դա, եւ եթե ուրիշ բան կա, որ կարող են անել, կխնդրեմ նշեք։ Շատ բարի, ուրեմն դգիտենք, որ պատարակի ժամանակ թղթի վրա գրում ենք ննջեցյալի անազգանու, եւ քահանան պատարակի ժամանակ հիշատակում, եւ տիրոջ հրեշտակը բարձրացնում է դեպի երկինք, դա գիտենք, եւ գերեզմանի վրա հոգի հանգիստ կատարելը դա շատ կարեւոր է, եւ կա մի կարեւոր բան, որ ննջեցյալների հոգիների համար շատ ու շատ օգտակար է, եւ դրա կարիքին իրենք ունեն։ Նայեք, մենք որ գնում ենք ննջեցյալի տուն, ինչ ենք ասում, ողորմի Աստված, այսինքն այդ ննջեցյալը, այո, ողորմության կարիք ունի, որ Աստված ողորմի, դրա համար մենք էլ մեր կյանքում, մեր քրտինքից, մեր վաստակից ննջեցյալի անունով ողորմություն պիտի անենք կարիքավորներին, աղքատներին, հա, մեր ննջեցյալի անունով ողորմություն անենք, որ դա Տերը ընդունի որպես թե իր համար, որովհետև ասում է, ինչ որ արեցիք այս աղքատներին, կարոտյալներից մեկին, իմ համար արեցիք, ու եթե դա անում ենք ննջեցյալի անունով, ողորմություն լինի, ինչպես կամենում եք, այդպես ֆինանսի տեսքով, թե բանի սննդի տեսքով, մի մասը հագուստի տեսքով, ու ննջեցյալի անունով եք անում, ու բնականաբար ոչ ցուցադրաբար, որ ոչ մեկը չի մաննա, այլ կոնկրետ այդ մարդկանց անում եք, վստահ եղեք, որ դեպքեր շատ են եղել, որ ննջեցյալի անունով կատարած ողորմությունից հետո, նույնիսկ ննջեցյալները երազի մեջ դեպքեր շատ են եղել տարածքում, որ հայտնվել, ասել են, որ լուսավորվեցինք, խաղաղվեցինք, շատ կարևոր է, ողորմություն, ննջեցյալի անունով կատարված ողորմություն, աղքատներին, կարիկավորներին, հիվաններին, տկարներին։
Տերաջան, շատ շնորհակալ ենք։ Եթե ուրիշ հարցեր լինեն, պիտի խնդրեմ մեկնաբանություններում թողնել, Տերհայրը կանադառնա, Տերհայրն էլ Facebook-յան էջ ունի։ Տերաջան, երևի թե ես Ռոզայի խոսքով վերջացնեմ մեր հանդիպումը ու ձեր աղոթքով եզրափակենք։ Անչափ շնորհակալ եմ բովանդակալից անդրադարձի եւ հանգամանալից բարձրացության համար։ Տերաջան, ձեր աղոթքը օրնեցեք, աղոթեք մեր համար, մինչև լավ օրեր կլինեն։ Շատ բարի, շնորհակալ ենք։ Ինչպես կանենք աղոթքի Երեսկին ջան, ու բոլորիս համար մի հատ աղոթք անենք։ Կաննելը պարտադիր չի, բայց ձեր աղոթքով փակենք, Տերհայր ջան, ձեր օրնով փակենք։ Շատ բարի։ Պահպանիչ եւ հույս հավատացելուց Քրիստոս Աստված, պահիր, պահպանիր, օրհնիր ազգս հայոց, եկեղեցիս Հայաստանյաց, Տեր, հիշիր, պահպանիր, քո սուրբ հոգու շնորհներով այցելիր գերության մեջ գտնվող մեր հայորդիներին, Տեր, քո երկնային զորության բժշկիր բոլոր հիվաններին, ամուր հավատքի մեջ հաստատուն պահիր մեր բոլոր հայոց ընտանիքներին, մեր զավակներին, մեր ննջեցյալ հոգիներին, շնորհիր հոգու հանգստություն եւ երկնային արկայություն, պահպանիր մեր սամանները, պահպանիր մեր զինվորներին, պահպանիր մեր հրամանատարներին, իմաստություն տոր իշխանավորներին, որպեսի մեր ազգը ճշմարի ճանապարով առաջնորդեն դեպի լուսավոր ապագա, փրկիր երևելի վաներվույթ թշնամիներից, արժանավոր իր գողության փառավորել քեզ հոր եւ սուրբ հոգուդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն, Քրիստոս հարյավ իմեռելոս։ Օրնյալ է հարցնը Քրիստոսի, Տերաջան։ Մեծ ավետիս, հիմա մենք գտնվում ենք Քրիստոսի այդ փառահեղ հարության շրջանը մինչև համբարձման, հա, մինչև հոգեգալեսյան օրը, այնպես որ թող ամեն օրը մեր հոգիների, մեր հավատների համար լինի հարության, կյանքի խորհուրդ, իրարից անպակաս լինենք, նորից շնորհակալ եմ բոլորիցս, Երեսկին ջան, իմաստնավորի ձեզ, Սամվել ջան ձեզ եւ բոլոր մասնակիցներին, ու տա Աստված, որ ավելանանք ու չպակասենք։ Շնորհակալ ենք, Տերաջան, մենք էլ մեր կողմից հարթով մայի ողջույններն ենք փոխանցում։ Շատ շնորհակալ ենք երեկոն մեր հետ կիսելու համար, Տերաջան, օրնեցեք։ Աստված օրհնի։ Բարի գիշեր։ Հաջողություն, բարի գիշեր։